Roma Cervatri, Mozilla, ma felita da me, si covaruli, si haruli, cola cerem, cola. David Saradzhishvili's Ghvinis Chika, Yakub Gogebashvili's Sadilis Servisi, Ekaterine Chavchavadze's Verdzi. Es 19 saukunis supra, rogor emzadebodnen saakhatslo tsveulebistvis 2 saukunis tsin da rogor shlidnen sazeimo supras. Khelovnebis sasakhle mdamtvalierebistvis 19 saukunis traditsia gaatsotskhla. Sasakhleshi gashlilia sazeimo supra, romelis ekskluziuri ch'urch'lit aris damshvenebuli, tu sheidzeba itkvas, tken ak khedavt Agrafina Japaridisa da Graf Oldenburgis ch'urch'els, Kuznetsovebis manufakturashi damzadebulebs, akve aris Araqis ch'urch'eli, Yakob Gogebashvilis kutsnili, Ekaterine Chavchavadzis tepshebi, akve aris David Saradzhishvilis bokali, misive tsarts'erit initsialit DS. Ես սուպրա ռոմոզաց արիս գաշրիլի թավադեկությունը դա մերետիս մեպիս Սոլոմոն մեորես։ Ախալիցելի տրադիցիևիս գարեշից արմողուտ գենելի է։ Մեկ ուլետատ գվիլ է ուլիտ մորդուլի չիչիլակ իմեծ խամետես ավուկունի սաղախածլո սոպրիս գան Սախացլո սուպրա, աղոցելատ ու նաղոպելի ու դախունձլուլի, նաղոպելի ոխխավիանի, դա նեպիս միերի սոցիալուրի պենիս ադամիանի ստիլուբ դարով ախալցղս մայինց կոնը դա ասետի սուպրա։ Ովոլդվիս իրջևդնեն մեկ ուլետ կարգ ադամիանց, կարգի թվիսեպեպիս ադամիանց, դա գանսակ ուտրեպուլիպ ատևի խուտեպոտակ ովոլդվիս մեկլես, իղողոմ է ասետացիացրում մեկլերոցը շեմովի դոդա խորբալ շեմոգրի դա սախշի, անկ ամպետեպս շեմոգրի դա սախշիրով, ասետք միլած դաբերեբուլի ուգնեն դա, այս խորբալից հաղացա խավիանովիս դա պարակիս մանիշնեբելի։ Կարտուլի սուպրիս եկսպոզիցիա խելովնեպիս սասախլիս տումրեպս թոտխմըտ իյանուրամդե ու մասպինձլեպս։ Սասախլիշի միսում դամտվալի էրեպոս մասպինձլովաս ծնոբիլի գինուգ միրեպի, կաբատո դը թավադի գաղուծելի։